nori tzora, nori jama achel tzambat zvosochi, nori spaha, ze sustalu, ze zarjani miori. Mrov kerta, kuchek darna, kmatna vek midori, yep tzotra kinzer kertot, kiz gakuzra yori. Kerta kanhet, uchen ishi zer masin, tete vuchon kaka hori, nero satsin hayazgi, kerta kanhet, ze shem parki, maka asni zer tzeri. Ձեր հետևից մենք կուարկենք եղբայրական ձեր թուրքին։ Ողջ աշխարհը կհոնարվի, շնորհակալ այն ազգից, որ փրկություն բերեց անգին, կշրադատա մենքից, որ թափեց բերան պետք, հոտած ափին այն կաստպից, որտեղ վաղուշ չեր զնգացել ծիծաղ մանկան շուրթերից, կվերանաք այս աշխարհից, հայի ու պարտ դուխով զարկից, կփրկի ձեզ իշխանություն ձեր իսկ անմիտ գոյությունից, էլ չեք լինի, հիշեք խոսքս, Քոչ որ եկած կան հետանակ, ձեզ այդ հարցում կօգնի հայոց, հաղթանակած մի ողջ մանակ։ Մանակ, որին հայ են ասում, հին կանգնած իր սահմանին, հերոս նախնի հայկի ուժով հողն է պահում իր ուսերին, ու պայքարով կենաց մահու, հարյական իր պատգամին, ցույց կտա քեզ թուրք ազերի, քեզ արժանի մահվանում։